Նյու Յորքում հիմնված Քորնելի բժշկական համալսարանը աշխարհի լավագույնների 20-ակում է։ Քորնելի համալսարանի կատարի մասնաճյուղում է դասավանդում նյարդաբան Գայանե Մելիքյանը։ 9 տարի է այստեղ է ապրում, աշխատում, ասում է հայ բժիշկներին կատարում ավելի շատ են վստահում։ Նախ մեծ է եւ հիվանդների քանակն է շատ մեծ, տարբեր երկրների ներկայացուցիչներ են իրենց բնորոշ հիվանդություններով եւ պրակտիկ փորձը շատ մեծ է։ Կատարի 1960-ականներն այսպես է հիշում Դոհայում ամենաերկար բնակվող հայը Դանիել Աբրահամյանը։ Հայրին կատարում շատ են հարգում, Աբրահամյանին էլ գիտեն որպես կատարի առաջին ջրագծերի հեղինակ։ Հիմա ուրախանում է, որ հայ համայնքը միասնական է շատերին է սկսել ճանաչել, հատկապես դեսպանատան բացումից հետո, ասում է Դոհայում հայկական տուն է ստեղծվել։ Ինձ համար Յանը գպավե։ Մեկ ինձ է հայեմ Յանեմ, կորզս կծկեմ գերտամ գոգնեմ։ Յանով ազգանուն ունեցողների հիմնական խնդիրը հայապահպանությունն է, չկան ամենօրյա հայկական դպրոցներ, եկեղեցիներ, հոգևոր պատարակները մատուցվում են Դոհայի քրիստոնեական եկեղեցիներից որևէ մեկում։ Շաբաթական մեկ օրը Լիբանանյան Նորակառույց դպրոցում գործում է Մեսրոպյան վարժարանը։ 4 դասարանում փոքրիկները հայերեն են սովորում ու փորձում հայ մնալ։ Հայերեն ավելի շատ կարդալու համար էլ իր հեղինակած գրքերն է նվիրում նաև նախագահի տիկին Նունե Սարգսյանը։ Հավաքվում են եւ փորձում են այդ երեխաներին, քանի որ հիմնականում գնում են ամերիկյան դպրոց, անգլիական կամ նայած հնարավորությունները եւ ուսում է շատ թանկ է այստեղ։ Ամեն պարագայում փորձում են ինչ-որ բան անել եւ ստացվում է կարծես թե։ Կատարում ապրող մոտ 600 հայերից շատերը եկել են հիմնականում արաբական երկրներից՝ Սիրիա, Հորդանան, Կիպրոս, Լիբանան։ Նրանցից է նաեւ կատարի արտգործնախարարության լուսանկարիչ Սարգիս Գաբրիելյանը։ Հոսեղ հայերը ոչ մի դժվարություն չունեն, հագարակը մեզի գարավարությունը մեզի շատ գհավան է, դեղացի մեզ գաբրինք հոսեղը։ 35 տարվա լանդշաֆտային ճարտարագետն այժմ Ալնախիլ ընկերությունում է աշխատում։ 5000 հոգանոց թիմը կատարի հիմնական կանաչապատողն է։ Հայաստանում գործակցության համար էլ մի քանի անգամ այցելել է, որ սկսեն միասին աշխատել։ Աստյուղի մեջ Հայաստանը դակավին քիչմը ժամանակ ուզի։ Փորձեցի, կացի, եկա ուսումնասիրեցի։ Դակավին գանուխ եք ընդտրեմ, բայց հստակ է, որ հավաքային գնալը պամանը։ Երկնաքերերով հարուստ կատարում Գոհար եւ Վահե Թութունջյանների ծրագրով էլ շեյխերի պալատներ են կառուցել, նաեւ իրենց դիզայներական խորհրդատվական ընկերությունն ունեն։ Այստեղ մյուս հայերի նման հաստատվել են 60-ականներից, հիշում են իրենց սիրո պատմությունը։ Ընդհանուր գետիներ գտանք մտածելակերպի մեջ, ապրելակերպի մեջ, ոճի մեջ եւ որպես կոլեգաներ նույնպես, եւ հետո այնպես ստացվեց, որ սկսեցինք իրար կարոտել։ Ամուսինները կատարեն հասել Լիբանանից, ասում են կատարի հետ վիզայի հարցն է լուծվեց, հիմա ավելի հեշտ կլինի հայ ճարտարապետների հետ գործակցությունը։ Խորհրդատվական ընկերությունը ձեռք-ձեռքի են կառուցել, նույն միտքն ունեն նաև շարունակել Հայաստանում։ Լիլիթ Հարությունյան, Հովհաննես Քեսյան, Լուրեր, Կատար։